Հայաստան եք ակնկալում առաջիկա 5 տարում։ Ազատ, անկախ Հայաստան։ Թող մարդիկ, ժողովուրդը հանգիստ լինեն ու ազատ։ Հայաստան, որտեղ Հայաստանի քաղաքացին վստահ է իր երկրին, որ իր թիկունքը ապահով է եւ չի փոշմանում այն երկրի համար, որտեղ ապրում է, հպարտ է եւ իր նախնիների եւ անցյալ բոլոր դեպքերի առաջ գլուխը բարձր ու պարզ է պահում։ Քրիստոնյա Հայաստան, Աստծուց պաշտպանված, Աստծով պաշտպանված։ Կուզեմ իմ երեխաները, իմ թոռները մեծանան խաղաղ, ապահով երկրում։ Ուրիշ ձևապես խաղաղությունը բերել, ոչ թե բանը հանձնելով Արցախը։ Բժշկությունը անվճար հիմա ոնց որ սկսվել է, այդպես շարունակվի, ու նմանատիպ շատ քիչ բան է պետք մարդուն երջանիկ ապրելու համար, ու այդ պայմանները պետք է ստեղծվի։ Ապահով թոռնիկների եւ երեխաների համար։ Ուզում ենք այն, ինչ որ այժմ չկա։